kich chem aprel ais hogi vera. Incher em tesel u lsel. Chka mi hay poet kam el yerkahan, vor chgoverki patkeret navirakan. Երաժշտական ինչպիսի ձևավորումներ էլ որ կատարվեն քո հրաշագեղ պատկերը ներկայացնելիս, յուրաքանչյուր անգամ ինձ թվում է, որ ավելի լավը չէր էլ կարող լինել։ Ակորդիոնի այս հնչյունները կարծես պատմում են քո գլխով անցածն ու տեսածդ։ Ինչպիսի տաղանդ պիտի ունենա երգահանը, որ հպվելով ստեղներին կարողանա արտահայտել քո շունչն ու ապրումները, որը կարծես թե մի ամբողջ ազգի պատմություն է։ Եվ ինչու միայն քո, այս երաժշտի հեղինակած յուրաքանչյուր գործ ասես մի կյանք, մի տրամադրություն է ներկայացնում, լսելով դրանք կարծում ես քոնն է, քո հոգուց բխած, քո մարմնի մի մասնիկ։ Մայքլ Գանյան 2001 թվականին նրա ազգականները եկան մեզ մոտ երրորդ ալիք, ձեռքներին ունենալով մի քանի լազերային սկավառակ և մեկ տեսաժապավեն սիրողական նկարահանումներով։ Այդ սուղ միջոցներով պատրաստվեց մի հաղորդում այս հրաշալի, ես կասեի վիրտուոզ երգահան կատարողի մասին։ Մայքլ Գանյանին ճանաչում էր ողջ Եվրոպան, ճիշտ է, ուշացումով ճանաչեց նաև Հայաստանը։ Այդպես էլ պետք է լիներ, չէ որ նա վերջապես այս հողի ծնունդ է։ թվականի հուլիսի 21-ին Երևանում Արարատի հայացքի ներքո ծնվեց մի մանուկ։ Ծնողները նրան անվանեցին Մուշեղ։ Նա մանկությունն ապրեց հայրենի երկրում, իր հասակակիցների նման այն լի էր լուսավոր երազանքներով։ Հայացքը բազմիցս սահում էր Արարատի լանջնի վեր, երկնքի խաղաղ կապույտը, լեռան կուսական ճերմակությունը նրա լուսավոր հոգում արտացնում էին բազմաթիվ մեղեդիներ։ Վտիտ ու փխրուն պատանին ասես ներշնչվում, ուժ էր առնում Արարատից։ Լեռն ամենուր կար, երազներում, անգամ արթուն պահերին։ Նրա փխրուն, երասկոտ ներաշխարը միշտ էլ կարոտ էր գկվանքի։ Խոշոր, տամուկ աչքերով պատանին թեև արտակնից զուսպ էր, ամոթխած, բայց անզիջող էր, համար։ Սիրած բաղմունքը երգն էր, մեղեդին, թախծոտ, լուսնային։ Երգը, երաժշտությունը, երազներով ապրող պատանու համար միակ կերպն էր ինքնաբացահայտման։ Եթե չլիներ բնածին ամոթխածությունը, հավանաբար նա կպատմեր իր երազներից, իր ու լեռան զրույցներից։ Նա չէր պատմում, իսկ հոգին ծփում էր մեղմ, քնքշաբույր մեղեդիներով։ Մեղեդու հրաշք բալասանով, բնատուր բարությամբ լիներա սիրտը հաճախ տխրում էր։ Տխրությունը թախծոտ քնքշանքով դուրս էր հորդում, դառնում էր մեղեդի։ Այսպես է նրան բնութագրում մեղեդին գրքի հեղինակ Վահան Գևորգյանը։ Մուշեղի նման հայորդիները հազվադեպ են ծնվում։ Նրանց ծնունդը կանխորոշված է ազգի ինքնատիպ գենով, գեն, որով պայմանավորված է այն գրողի ճակատագիրը։ Նրանց թիվը մատների վրա կարելի է հաշվել։ Երաժշտական բազմաթիվ գործիքներից շատերը պարտական են Մուշեղի նման հայորդիներին։ Երեք Կոմիտասյան սրինգներ, հետո ջութակը, այսօր արդեն ամբողջ աշխարհն է ափի բերան կախարդված լսում Մուշեղի սրտով օծված հին ու ծանոթ ակորդիոնին, գործիք, որը Մուշեղի կախարդիչ մատների ու մեղեդով ծփացող սրտի շնորհիվ դարձավ մի նոր հազարան բլբուլ։ Աշխարհն այսօր հարուստ է Մուշեղով։ Նրա արածը, ստեղծածը լսում են երկրագնդի բոլոր երաժշտասեր մարդիկ։ Աշխարհի համար նա Մայքլ Գանյան է,
իսկ մեզ համար մուշեղ, մուշեղը, երաժշտության ճերմակ ձիավորը, մեղեդու հոգեպարար, թովիչ կանչերի արարողը, ակորդիոնի արքան, որի մեղեդին պապկացնում է կարծրացած սրտերն ու ամենակարևորը, մարդու մեջ արտնասնում է մարդուն։ Իսկ ինչն է արտնասնում մարդու մեջ գազանին։ Ես չեմ կարող այլ կերպ կոչել մարդկային այն կերպին, որն ունակ է իր մերձավորին կյանքից, ապրելու, աշխատելու, ստեղծագործելու իրավունքից զրկել։ Ապրիլ ամսվա թիվ 13-ին երկինք ու երկիր ասես միաձայն դավ էին նյութում։ Մայքլը չկար, որտեղ էր, ում հետ, ոչ ոք չգիտեր ու չեր հասկանում, որ արդեն ավաղ մեզնից հեռու էր։ Բայց ինչու, ինչպես, այդ ինչ կատարվեց, չէ որ նա անգամ թշնամի չուներ, ուրիշի պարտքը ինքն էր վճարում, կամ հոգսեր տանում, որ ինքը չուներ, ու կռիվ միայն իր հետ էր անում, թափառականին դարձնում իշխան, կամ գեղչկուհուն մայր, որ ճիշտ հասկանան իմաստը կյանքի, առաքելությունն ամայն մարդկության։ Ավաղ մի ծաղկով գարուն չի գալիս, մարդկային ցեղը տարբեր է իրավ, ոմանք հանճար են, ասնիվ ու բարի, ոմանք էլ ստոր, նենք կամ մարդասպան, գուցե մեր տիրոջ կամքն է այդպիսին։ Լսել էր արդյոք քո նվագնանուշ այդ ճիվաղ ու ստոր դաժան սրիկան, ինչ մայր էր արդյոք այդ օձը ծնել, որն ընդունակ է սոխակ սպանել։ Բայց նա կմեռնի, կդառնա ոչինչ, ինչ որ եղել է իր ամբողջ կյանքում, իսկ դու հավերժ ես, դու միշտ կմնաս, հանճարը երբեք, երբեք չի մեռնում։ Երաժշտությունը արվեստներից ամենաճոխն է, հարուստը, ունի արտահայտման բազմաթիվ ձևեր։ Նա երբեմն ինչ-որ պատմություն է պատմում, ասենք օպերայում, կամ համերգային շքեղ դահլիճում։ Այն միշտ կա, հնչում է տաճարներում, եկեղեցում, ուր մոմի ցոլքին փարված հազարավոր սրտեր են տագնապով հույսով զարկում։ Կա երաժշտության ևս մի տեսակ, ամենաթանկագինը, հոգեպարար, հիահրաշ, հոգեհարազատը։ Դա մուշեղի սիրած, կատարած, հորինած երաժշտությունն է, որը չի զուգորդվում որևէ պարտադիր մտքի հետ, միայն հույզ ու ապրումներ է արարում։ Նման երաժշտություն դարեր շարունակ հորինել են Մոցարտը, Բեթհովենը, Բրամսը, Սիբելիուսը, Բախը և մեր հայորդի Մուշեղ Գագանյանը։ Գանյանի ստեղծագործությունները, ներառելով դասական նոր տիպի երաժշտական ներբերանգներ, այլազգի ու ժողովրդների ազգագրական երաժշտական ճաշակն ու ոճը միաժամանակ իրենց խորքում հայեցի են։ Հավանաբար դա է պատճառը, որ Գանյանի երաժշտությունը վիրտուոզ կատարումները բնութագրելիս անխտիր կիրառում են, բացառիկ է, անկրկնելի, ինքնատիպ և հանճարեղ, այո, հանճարեղ, և դա է պատճառը, որ նրան ընդունում և լսում է խստապահանջ Եվրոպան։ Thank you.
Michael ինձ համար արտակարգ երաժիշտ էր։ Նա ակորդիոնը կամ հարմոնիկան այնպես էր նվագում, ինչպես ես երբեք չէի լսել։ Եվ անգամ, երբ պարզ մելոդիաներ էր ընտրում, նվագում էր այնպես, ասես դրա մեջ հոգի կար, ինչ որ մեկը երգում էր։ Byl velice ovlivněný francouzským muzetem. Խորապես ներշնչված ֆրանսիական մյուզետով եւ սոխակների երգով։ Երկու արժեքներ, որոնք նա արտակարգ սիրում էր, որն իրավամբ արտահայտված է նրա երաժշտության մեջ, եւ դա է պատճառը, որ նրա ստեղծագործություններն այլ են եւ տարբերվում են ուրիշների հեղինակած գործերից։ Մենք ձգտում էինք գեղեցիկ երաժշտության, եւ դրա համար էլ մեկնեցինք Փարիզ, հասանք Մոնմարտր, Փարահեղ Սակրե-Քյոր եկեղեցու մոտ։ Poznal jsem Michala Ganiana, Michaela, jak jsme... Ճանաչել եմ Մուշեր Գագանյանին, Michael-ին, ինչպես մենք էինք նրան կոչում, տարիներ ի վեր, երբ նա դիմեց մեր հրատարակչություն, որպեսզի հրապարակենք նրա մի քանի առաջին ստեղծագործությունները։ Առաջին իսկ պահից հասկացանք, որ գործ ունենք ծանրակշիր ստեղծագործությունների տեր մի հեղինակի հետ, որի շնորհքը, ինչպես ասում են, աստվածատուր էր, և նրա բոլոր գործերը ծանրակշիր են ու արժեքավոր։ Եվ այդպես մենք նոտագրեցինք և հրապարակեցինք նրա առաջին ստեղծագործությունները։ Իսկ ավելի ուշ նա ինձ խնդրեց, որ որոշ գործեր գործիքավորեմ սիմֆոնիկ նվագախմբի համար։ Ես նաև վերամշակեցի ու ռադիոյի սիմֆոնիկ նվագախմբի հետ համատեղ ձայնագրեցի նրա լավագույն ստեղծագործություններից մեկը, Վերուքիոն։ Մայքլին շատ դուր եկավ, և որոշեցինք, որ իր թեմաներով սիմֆոնիա գրի, ու ինձ առաջարկեց համատեղ աշխատել։ Նա պնդում էր, որ Հոլիվուդն անգամ իրենց առջև ծնկի կգա։ Դժբախտաբար ես ծանրաբեռնված էի նաև այլ գործերով, և այժմ ցավով պետք է նշեմ, որ այդ ծրագրին այդպես էլ գործը չհասավ, այն մնաց միայն մեր երևակայության մեջ։ Մայքլ Գանյանի արվեստի մասին խորը ակնածանքով են խոսում մեծահամբավ կոմպոզիտորներ, անվանի երաժիշտներ և տասնյակ երկրներից հազարավոր երկրպագուներ։ Նրա ստեղծագործությունները դասավանդվում են մի շարք եվրոպական կոնսերվատորիաներում։ Նա բացառիկ անձնավորություն էր, անզուգական տաղանդի տեր և հազվագյուտ բարի։ Մուշեր Գանյանին անձամբ չեմ ճանաչել, չեմ տեսել, բայց երբ շատ պատահական օդանավակայանից տուն գալու ժամանակ Լոս Անջելոսում երաժշտություն լսեցի, հարցեցի, սա ինչ երաժշտություն է, և ինձ ասացին, որ սա Մայքլ Գանյանի երաժշտությունն է, արտակարգ ազնվական, արտակարգ տպավորիչ, ինչ որտեղ դխուր և գեղեցիկ, այսօր կարող եմ ասել, որ իսկապես իր երաժշտությամբ նա ստեղծել է մի հուշարձան, որը փաստորեն հավերժացրել է իր անձը։ Կատարելով, հնչեցնելով կենդանի երաժշտություն, ասենք Royal Symphonic նվագախմբի հետ, նա շատ ավելի կենդանի էր դարձնում նրա
ամեն ինչը ստեղծագործությունների մեջ եւ կապը բնության հետ եւ կապը մարդկության հետ նրա երաժշտությունը լսելիս զգում ես որ ստեղծագործողը շատ բարի մարդ է եղել ես շատ ցավում եմ որ Մայքլ Գանյանը այսօր մեզ հետ չէ սակայն նրա երաժշտությունը հավերժ կմնա մեր սրտերում որովհետեւ նա շատ սքանչելի երաժշտություն է գրել որը պետք է կատարվի բոլոր ժամանակներում Որդուն կորցնելուց հետո ծնողները Հայաստանում չէին եղել։ Չգիտեմ, մահվան տարելից ներառիթը թե հայրենի հողի կանչը։ Նրանք երկու թորների, Ալիսիկի եւ Մայքելիկի հետ այստեղ են։ Նախկինում երաժիշտ լինելով հայրը անսահման մոտ է արվեստին։ Ավելի խորն է հասկանում որդու տվածը մշակույթին։ Ճանալով ամեն ինչ պատմել կապված նրա հետ, ոչինչ չմոռանալ։ Եվ յուրաքանչյուր անգամ վերապրում նրա կորստյան ցավը։ Պատմում է հետաքրքիր պատմություններ Մայքլի ստեղծագործական կյանքից։ Օրինակ, թե ինչպես մի անգամ օդանավից իջնելով տուն շտապեց ու ճաշից հրաժարվելով մոտեցավ դաշնամուրին, վշտացած ու տխուր։ Հետո պարզվեց, որ թռիչքի ժամանակ լուրերով տեսել էր, թե ինչպես ռմբակոծությունից հետո Կոսովոյում մի աղջիկ տիկնիկը ձեռքին անշնչացած ընկած էր։ Այդպես ծնվեց նրա փոքրիկ աղջիկը Կոսովոյից ստեղծագործությունը։ Ընդհանրապես ես աշխատում եմ մեծամասնությամբ երաժշտության տակ։ Դա ստեղծում է հանգիստ նորմալ տրամադրություն։ Իսկ այս անգամ Մայքլ Գանյանի կերպարը ստեղծելուց հիմնականում ես լսում եմ իր աննման երաժշտությունը։ Անչափ էր ոգևորում ես երաժշտությունը ինձ, այնպես որ հաճախակի հուզվում էի։ Հուզվում եւ կարծես այդ երաժշտությունը ձեռքերովս էր անցնում այս ռիթմի, այս գամայի մեջ։ թվականի ապրիլի 30-ին Երևանի հարավարևմտյան թաղամասում պետք է դպրոց անվանակոչվեր Մայքլ Գանյանի անունով։ Ծնողների այցի նպատակներից մեկն էլ այդ էր՝ մասնակից լինել արարողությանը։ Գագիկ Ստեփանյանին քիչ ժամանակ էր մնացել։ Սակայն մինչ այդ, ապրիլի 23-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում մի համերգ տեղի ունեցավ Տիգրան Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցի ուսուցիչների և սաների մասնակցությամբ։ Կազմակերպել էր դպրոցի տնորեն Սուրեն Միրզոյանը։ Համերգը վարում էր երրորդ ալիք հեռուստատրագրի մեկնաբան Կարեն Քոչարյանը։ Բացման խոսքով հանդես եկավ կոնսերվատորիայի պրոֆեսոր Արմեն Բուդաղյանը։ Ողջ երեկոն, որի ընթացքում կլինի և խոսք, կհնչի և երաժշտություն, այդ թվում Մայքլի գրած երաժշտությունը, նվիրված է մի շատ լուսավոր, պայծառ անձնավորության, հիանալի հայրենասերի, կոմպոզիտորի, դաշնակահարի, ակորդեոնահարի, բանաստեղծի, մեր սիրելի Մայքլին։
համեր գտեվեց մոտ երկու ժամ։ Ելույթներով միմյանց հաջորդում էին դպրոցի սաներն ու հրավիրված երաժիշտները։ Դահլիճը լեփլեցուն էր, այստեղ էին նաև սաների ծնողներն ու հարազատները։ Բոլորն անհամբեր սպասում էին Մայքլի ստեղծագործությունների կատարման պահին։ Հուզված էր դահլիճը, հուզված էին ուսուցիչներն ու սաները։ Եվ վերջապես Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանող Հայաս Սիմոնյանը կատարեց Մայքլ Գանյանի «Եվա» և «Արարատ» ստեղծագործությունները։ Իրոք ոչ հուզումնալից էր, հատկապես Մայքլի ծնողների համար։ Չմոռանամ նշել, որ այդ օրվանից նվագախումբը վերանվանվեց Մայքլ Գանյանի անունով։ Ես չեմ կարող հանդարտել մնալ և չարտահայտել, գիտեք, մի քանի օր եկել ենք Երկաթ, որ Գյուրից հետո բավականին հոգնել ենք և նույնիսկ մտանով չենք, բայց կարծես այսօրվա երեկոն մեզ ուժ տվեց, մեզ հավատք տվեց. Ձեր ներկայությունը մեր միշտ հավատացեք, որ չար հետևացրեց, իսկ Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցը իր ամբողջ անձնակազմով ղեկավարությամբ հարգարժան պարոն Սուրեն Իրզոյանին մի անգամ ևս ավարտեց, որ մեր զավակը չի մահացել, մեր զավակը ուղղակի հեռացել է։ Մարդու ներսում շղթայված մարդը ազդեցության ու սիրո է կարոտ։ Մուշեղը նման է ցեղի ոգու երկիչներին, նրանք աշխարհի իշխող ուժերի համար վտանգավոր ըմբոստ ոգիներ են։ Նրանց միջոցով տեսանելի է դառնում առօրյայի անհեթեթությունը։ Նրանք գալիս են ու ասում. «Մենք քո խիղճն ենք ու քո երգը, լսիր մեզ»։ Ապրիլի 24-ին Մայքլի մահվան 3-րդ տարելիցն էր։ Հարազատները որոշել էին պատարակ մատուցել Սուրբ Էջմիածնում։ Thank you.
հետևում էր մի միայն մեկ կարևորագույն նպատակ. Ոչ թե մեզ համար, այլ նախ և առաջ հանգուցյալի հոգու փրկության և հանգուցյալի հոգու հանգստության համար կատարեցին, որովհետև ինչպես գիտեք վաղաժամ հեռանալով կյանքից, թերևս հանգուցյալը, Մայքլը շատ իր ձեր և նպատակներ դերումներ կատարելու և այն առաքելությունը, որ Աստծո կողմից առաքված և ուղարկված էր իրեն, որ պետք է կատարեր այս երկրավոր կյանքում, թերևս որոշ կերպով թերի մնաց, ինչ նոր բաներ կստեղծեր նա, ինչ նոր գեղեցիկ ստեղծագործություններ դեր պիտի պարգևեր մարդկանց և աշխարհին. Այս ամենը մոտ մեկ ամիս առաջ այցելեցի հարավարևմտյան թաղամաս։ Դպրոցի անվանակոչման առիթով արագ տեմպերով շինարարական աշխատանքներ էին կատարվում։ Եվ վերջապես եկավ ապրիլի 30-ը։ Մայքլի ծնողների Հայաստան գալու բուն նպատակը դպրոցի անվանակությունն էր։ Հրավիրված էին բարձրաստիճան հյուրեր, համայնքի ղեկավարներ, երաժիշտներ ու լրագրողներ տարբեր հերոս և ռադիոկայաններից, ներառյալ Ազատություն ռադիոկայանը։ Ես իր հուշերի մեջ կարդացի, որ ինքը ուզում էր դպրոց սարքել, երաժշտական, հանրակրթական և վերջի տարիների ցանկությունն էր, և այդ ցանկությունը կարծես թե ինչ-որ կերպնական ուժով անցել է իմ մեջ, և ես արդեն 3-րդ տարինը, որ փորձում եմ ապրել նրա հետ։ Եվ այն կոլեկտիվը, որում ես աշխատում եմ, նմանապես նրա խանդավառությամբ լցված այդ գաղափարին, և ամեն ինչ անում ենք, որպեսզի միշիկը մեզանից չբաժանվի։ Մենք առաջի անգամ ստեղծեցինք երաժշտական սենյակ, որտեղ հնչում էր նրա անզուգական երաժշտություն։ Երեխաները հավաքվում էին, երկար ժամանակ այդպես լսում էինք,
Հիմա հիշալ սենյակը մենք վերածում ենք Մայքլ Գանյանի թանգարան։ Բարի բունի մաստով, որովհետև նա մեզ համար թանգ է, այնտեղ պետք է պահվեն այն բոլոր մասունքները, որ ինչ որ ժամանակ, ինչ որ ձևի, ինչ որ չափով շոփվել են նրա հետ, նրա երաշցյան հետ, նրա բալիկների հետ, նրա ծնողների հետ, եւ այն կյանքը, որով նա ապրել եւ մեզ պարտավորեցնում ապրել։ Այսօր ես ուրախ եմ, որ մեզ առաջինն է պատիվ բերել նրա անունով ունենալ եւ երաշտական դասարան առաջինը, եւ նրա անունով առաջինը պատիվ բերեց մեզ ունենալ միջնակարգ դպրոց, որտեղ բոլորն էլ պետք է հպարտ լինեն, որ սովորում են Մայքլ Գանյան ավան դպրոցում, եւ դա պետք է մեծ հեղինակություն լինի եւ դասավանդող ուսուցիչների համար, եւ աշակերտների համար, եւ ծնողների, եւ իհարկե անձամբ ինձ համար, որպես այդ դպրոցի այդ կարտոջախի տնօրեն։ Պետք է սիրուն երեսություն է, որտավ իմ հայրիկն է։ Անկասկած, գեները անպայման կհաջորդեն։ Մենք ունենք շատ շնորհալի ժողովուրդ, շատ շնորհալի մանուկներ, որոնք տաղանդ են, կարող են աշխարհին զարմացնեն։ Եվ ես հիշում եմ այսպեսի մի բահ, երբ որ իմ որդու երազանքը վերադառնալ հայրենիք, արդեն ինքը ճանաչված որպես երաժիշտ, հնարավորությունների դեր, երաժշտական դպրոցներ բացել, ընդրել լավագույն երեխաներին և նրանց իրոք, որ դալ այնպեսի ուսում, որ կարողանային աշխարհով մեկ մեր հայրը հպարտանան։ Մալաթիա Սեբաստիա համանքի հարավարևմտյան թաղամասում երկհան Արա Գևորգյանի առաջարկով քաղաքի եւ համայնքի ղեկավարների գլխավորությամբ Վահան Զատիկյանի անվան զբոսայգում ծառուղի բացվեց, որտեղ տնկված են հայ անվանի մարդկանց անվանածառերը։ Այստեղ է նաեւ Մայքլ Գանյանի անվան ծառը։ Ասում են մարդու մահը ֆիզիկական վախճանով չի պայմանավորված, նրանից հետո մնում են նրա կատարած գործերը։ Ասում են, քանի հիշում են քեզ, դու կենդանի ես։ Այսօր, երբ երաժշտությունը գրվում է համակարգիչների բարձ սարքավորումներով, երբ ամենուր կարծես փակուղի է, ամեն ինչ կարծես ասված է ու արված, Գանյանը բերում է նոր ոչ, նոր հարմոնիա։ Սա հիրավի նորույթ է ժամանակակից երաժշտության մեջ։ Նրա ստեղծագործությունները խորը փիլիսոփայական իմաստ են կրում։ Գանյանի երաժշտությունը ներշնչված է կյանքի նկատմամբ անսահման սիրով, բարի է ու ազնիվ, կրկոտ է, ուրախ, միաժամանակ թաղցոտ է ու կարոտով լեցուն։ Ճանաչեք, լսեք և անշուշտ կսիրեք այս ինքնատիպ երաժշտությունը։ Կգա ժամանակը, երբ այն կհնչի ամենուր, աշխարհի տարբեր անցքերում։